Digitech Business Forum-ը, որը կազմակերպվում է Հայաստանի տեղեկատվական տեխնոլոգիաների միության կողմից, այն վայրն է, ուր լավագույն հայկական կազմակերպությունների ղեկավարները եւ կառավարության ներկայացուցիչները ծանոթանում են վերջին տեխնոլոգիաների հետ, որոնք իրենց դարձնում են ավելի մրցունակ։2009 թվականին Business Forum-ին մասնակցեցին մասնավոր հատվածի կառավարման բարձր օղակների շուրջ 1500 ներկայացուցիչներ, որոնք այստեղ հանդիպեցին նորարարական ոլորտի 27 առաջատար ձեռնարկությունների։ Digitech Expo միջոցառումը, որը արդեն 5 տարեկան է, այսօր հանդիսանում է Կովկասյան տարածաշրջանում կազմակերպվող տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի առաջատար միջոցառումը, որին մասնակցում են Microsoft-ը, Sun Microsystems-ը, National Instruments-ը, Synopsys-ը, Mitsubishi-ն եւ մի շարք այլ ընկերություններ։ Հայաստանը հանդիսանում էր Խորհրդային Միության տեղեկատվական տեխնոլոգիաների առաջատարը, որի համար ձեռք էր բերել Խորհրդային Միության սիլիկոնային հովիտ համբավը, եւ այսօր այն ունի տարածաշրջանի լավագույն ինժեներական դպրոցը։ Էլիտար ընկերություն զբաղվում է տուրիստական բիզնեսով ավելի քան 10 տարի է։ Ունի 4 հիմնական բաժին՝ ավիատոնսերի վաճառք, արտագնատուրիզմ, ներգնատուրիզմ և ավտոմեքենաների վարձույթ։ Մենք տեսանք այն կամպանիաներին, որոնք տուրիստական բնագավառում լուծումներ էին գտել on-line marketing-ի հետ կապված, և իսկապես պատրաստում ենք լուրջ միջոցառումներ ձեռք առնել product-ի, tour product-ի առաջխաղացման և website-ի տեսանելիության հարցերը թիրախային շուկաներում լուծելու համար։ Բոլորովին վերջերս Ինեկո բանկի համար XTK-ը պատրաստեց մուլտիմիդիայի պրեզենտացիաներ տարեկան հաշվետվությունների համար։ Այսպիսով կարելի է միանգամից արձանագրել, որ Digitech բիզնեսի մասնակցությունը անմիջականորեն ազդեց պատվեր ստանալու վրա։ Digitech միջոցառումը եւ Microsoft Innovation Forum-ը, որը մենք համատեղ ենք արդեն երկրորդ տարին անցկացնում ITCM-ի ձեռնարկության միության հետ համատեղ, հոյակապ հնարավորություն է, որ տեղական ընկերություններին, բիզնեսներին կարողությունը ցույց տալ տեղական մեր ինֆորմացիոն տեխնոլոգիական կազմակերպությունների ներուժը, պոտենցիալը, հնարավորությունները, product-ները, տեխնոլոգիաները, որոնք որ հաջողությամբ կարող են կիրառվել Հայաստանում եւ բարձրացնել արտադրողականությունը, մրցունակությունը երկրում, կառավարությունում, ընդհանրապես բոլոր ձեռնարկություններում եւ Երբ որ մենք նախաձեռնեցինք առաջին անգամ մասնակցեցին շուրջ 35 ընկերություն եւ ունեինք մոտ 5000 այցելու, այսօր մենք ակնկալում ենք 60 ընկերություն եւ շուրջ ուրեմն 10-12000 այցելու։ Շուրջ 90% այցելուներին հետաքրում է հենց վերջին նորարարական լուծումները եւ նրանք գալիս են այդ նորարարական լուծումները փնտրելու համար։ Շուրջ 20% նրա այցելուները կազմում են ձեռնարկությունների ղեկավարները եւ բավարարելու համար նրանց պահանջարկը տեղեկատվական տեխնոլոգիաների ուրեմն լուծումների ասպարեզում, ուրեմն մենք նախագծեցինք եւ իրականացեցինք Digitech Business Forum փակ միջոցառումը, որը նվիրված է տեղեկատվական տեխնոլոգիաների կիրառմանը ուրեմն առօրյա բիզնեսում։ Օգտվելով այս առիթից հրավիրում եմ բոլորին այցելել Digitech ցուցահանդեսը, պատկերացում կազմել Հայաստանի IT ոլորտի ներուժի մասին եւ գտնել գործընկերներ։ Մենք մեծ ոգևորությամբ ենք աջակցում այնպիսի միջոցառումներին, ինչպիսիք են Digitech-ը, ինչպես նաև Digitech Business Forum-ը, որը փաստորեն դարձել է մի հարթակ, որտեղ մեր տեղական բիզնես ընկերությունների ղեկավարները հավաքվում են մեկտեղ եւ նրանց հնարավորությունը են ձեռվում տեղեկանալու, թե տեղական շուկայում ինչ կոնկրետ տեղեկատվական տեխնոլոգիաների լուծումներ են առկա իրենց բիզնեսի համար։
Նախորդ բիզնես ֆորումի ընթացքում արդեն կա եղան կոնկրետ առաջարկներ եւ կոնկրետ գործարքներ զբոսաշրջության ոլորտում եւ դեղորտադրության ոլորտում տեղական ընկերությունների առաջարկած ապրանքներ օգտագործելու առումով եւ արդեն բիզնեսը սկսել է գրանցել կոնկրետ հաջողություններ։ Ես կուզենայի շեշտել, որ ԿԱՊՍ-ը կշարունակի ուրեմն նույնպես ջանքեր գործադրել այս միջոցառումների արդյունավետությունը ավելի բարձրացնելու համար։